Մեծարգով վարչապետ, ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Պարոն վարչապետ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության սիրելի падգամավորներ, ես ուզում եմ շնորհավորել ձեզ։ Այսօր բյուջեի նախագծի այս քննարկման ժամանակ մի շատ կարևոր բան տեղի ունեցավ։ Այսօր խորհրդարանի այս դահլիճում արձանագրվեց, պարոն վարչապետ, ձեր կողմից առաջ քաշված և քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ընդունված իրական Հայաստան գաղափարախոսության բացարձակ հաղթանակը, տոտալ, անտարակույս հաղթանակը։ Ընդդիմադիր խմբակցությունների մոտ 3-4 ժամ հանրագումարային խոսույթի ժամանակ ընդհանուր գումարային հաշվարկով Լեռնային Ղարաբաղի արտաքին նվաճումների, նկարտումների և մնացածի մասին գումարային հաշվարկով խոսվեց 0 րոպե ուղղակի։ Մեր ընդդիմությունը խոսեց ներքին խնդիրների մասին, սոցիալական խնդիրների մասին, ենթադրյալ կոռուպցիայի մասին, բյուջեի վատ կազմակերպման մասին, ֆինանսական խնդիրների մասին։ Լավ արեց, ես ողջունում եմ դա։ Ես ողջունում եմ, որ դուք ընդունեցիք իրական Հայաստանի գաղափարախոսության հաղթանակը, ամբողջությամբ ընդունեցիք դա, ու մտակ այդ գաղափարախոսության դաշտում աշխատանքի ծիր։ Այն, որ այդ աշխատանքը որոշակիորեն թերացումներով և փոքրինչ անորակ է կանում, դա հարցի երկրորդ կողմն է, բայց ես ողջունում եմ այն սահմանները ու աշխատանքի այն շրջանակը, որ դուք ինքներդ ձեզ համար ընդունում եք, որովհետև վստահեցնում եմ ձեզ, որ Հայաստանի քաղաքացին հենց դա է ուզում։ Հայաստանի քաղաքացին ուզում է, որ իր խորհրդարանում ընդդիմադիր խմբակցությունները բարձրացնեն սոցիալական բնույթի հարցեր, բարձրացնեն ենթադրյալ կոռուպցիայի մասին հարցեր, աշխատեն հանուն իրական Հայաստանի։ Մի արձանագրում է եղավ Գիրանցի սահմանազատումը, փաստորեն շատ լավ, շատ ընդունելի գործընթաց էր, որը Հայաստանի Հանրապետությունը ոչ թե կործանել է, այլ հնարավորություն է տվել, որ մեր ընդդիմադիր գործընկերները կենտրոնանան ներքին խնդիրների վրա։